որտեղ որ այս նկարները նայր եւ նշեր արդյոք ում է նմանացնում այս նկարներում պատկերված մարդուն։ Maybe this question would sound humoristic for you, but whom do you like? Who is this man alike when you see these pictures? Do you see any differences or any similarities to any of world famous? Es ist für mich ein verunsicherndes Bild. In English? It's a politically, for me, embarrassing gesture. Սա ինձ համար քաղաքական առումով պարզապես ապշեցուցիչ է, այսինքն բացասական իմաստով։ Because during the Third Reich in Germany, that was the typical sign of the NSDAP. Սա բացահայտորեն կրկնօրինակում է Երրորդ Ռեյխի ժեստը, ողջույնի ժեստը, եւ սա իրականում նույնիսկ վիրավորական կարող է։ But one has to be always careful to draw comparisons. Բայց միշտ պետք է ուշադիր եւ զգույշ լինել որևէ համեմատություն կատարելու համար։ Լավ, սա ուրեմն Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանն է։ This is the Deputy Minister of Youth and Sport Affairs of Armenia, Խաչիկ Ասրյան։ As I said, one should be careful in drawing comparisons. Ես դրա համար եմ նշեցի, որ շատ ուշադիր պետք է լինել եւ չեմ ցանկանում որևէ համեմատություն անել։ Because politicians in the Third Reich abused certain symbols. Որովհետեւ Երրորդ Ռեյխի քաղաքական գործիչները ոտնահարել են որոշակի սիմվոլներ, խորհրդանիշեր։ Լավ, ես հիմա կուզեի հարցնել ինչպես է պատկերացնում պարոն դեսպանը համագործակցություն մի երկրի հետ, մի երկրի ղեկավարության հետ, որը այսպիսի կարևոր պաշտոն տրամադրում է մի մարդու, ով իր կեցվածքով պրոպագանդում է, կարելի ասել, նացիստական գաղափարախոսությունը։ My second question is how do you find the further cooperation between Germany and Armenia? And Armenia is a country which appoints in such a high-level position a person who makes a propaganda of Nazi-like philosophy and Nazi-like mentality or Nazi-like thinking. So I can't make any comment about it because I've never heard about before that he disseminates, how do you say, politically embarrassing, how do you say, literature. Եվ սա ես առաջին անգամ եմ իմանում, որովհետև սա չգիտեի, որ նա այսպես ասած վիրավորական եւ ոչ կոռեկտ գաղափարներ է միգուցե տարածում կամ ցանկանում տարածել կամ գրականություն տարածում։ Recently I was asked by an Armenian to establish a contact with representatives of the so-called Aryan society. Yes, me, was it a journalist? No, it was... Yes, me, hi, քաղաքացու հետ էի խոսում, որ ասաց, որ ինչու չեք դուք օրինակ կապեր հաստատում հայ արիների միաբանության հետ. Referring to Tatyev, for example. Referring to whom? Tatyev monastery. Օրինակ ասենք Tatyevi բանկի հետ կապված։ First of all, I'm totally against, how do you say, responding positively to such a request and to such a wish. Նախևառաջ ցանկանում ասեմ, որ այդպիսի խնդրանքներին եւ այդպիսի հարցումներին դեմ եմ ես։ And as I said, one has to be always very careful in referring to the past and abusing sometimes the past for promoting certain activities which run counter to liberal society. Եվ ես մեկ անգամ ցանկանում եմ շեշտել, որ որևէ մեկը գնահատական տալիս պետք է շատ զգուշավոր լինել, պետք է շատ զգուշավոր լինի այն երևույթների հանդեպ, որոնք նախկինում ոտնահարել են ազատ հասարակությունը եւ ազատական մտածելակերպը։ We had to learn our bitter lesson to be against racism. Եվ մենք պետք է մեր սեփական պատմությունից սովորենք ռասիզմի դեմ լինելու համար։ In spite of some incidents in Germany, I think the overall population, the majority, is totally against racism. Եվ ես կարող եմ նշել, որ Գերմանիայի բնակչության գերակշիռ մեծամասնությունը այսօր ռասիզմի եւ այդպիսի խտրականությունների դեմ է։ Մի վերջին հարցել կուզեի տալ ու շատ ժամանակ չխլել պարոն դեսպանից։
արդյոք դուք պատրաստվում եք այս նկարները տեսնելուց եւ միգուցե նկարում պատկերված մարդու տեսագրություններին եւ ասածներին ծանոթանալուց հետո դիմել Հայաստանի ղեկավարությանը, որպեսզի համապատասխան քայլեր ձեռնարկվեն, որպեսզի միգուցե կամ այս մարդու պահվածքը շտկվի կամ նրա ասածների բովանդակությունը միգուցե փոխվի։ So my question after this, you watch the pictures. What do you think? Will you be asking the Armenian government to make something against this kind of politician who makes propaganda of this kind of racist, nationalistic viewpoints, or at least to mention it that there is a politician in Armenia who makes this kind of propaganda? I would be very careful. I would say I am against racism. Եվ շատ եւս մեկ անգամ ասեմ, շատ հուշավոր պետք է լինել։ Ես ընդհանրապես դեմ եմ ռասիզմին։ And if there are Armenian politicians promoting ideas which are close to racism, it's up to the Armenians to criticize them. Եվ եթե հայ որևէ գործիչ խրախուսում եւ պրոպագանդում է այնպիսի գաղափարներ, որոնք մոտ են ռասիզմին, ապա դա արդեն հայ ղեկավարության, Հայաստանի ղեկավարության գործն է նրանց քննադատել։ And Armenia is a member of the Council of Europe. Եվ Հայաստանը որպես Եվրոպայի խորհրդի անդամ, therefore Armenia of course has an obligation to fight racism. Ունի պարտավորություն ռասիզմի դեմ պայքարելու համար։ But as I said, I would be very careful. How do you say criticize a politician just because of a certain hand movement? Եվ ես շատ հուշավոր եւս մեկ անգամ ասեմ, որ շատ հուշավոր եմ ցանկանում լինել մի քաղաքական գործիչի քննադատել միայն այն բանի համար, որ նա որևէ մեկին նմանվող ձեռքի շարժում է անընդհատ իրականացնում։ In particular using certain photos. Եվ մասնավորապես որևէ ֆոտոներ, որևէ լուսանկարներ օգտագործել։ Because you can shoot photos that way and that way. Որովհետեւ դուք կարող եք ֆոտոներ անել տարբեր ռակուրսներով եւ ստանալ տարբեր պատկերներ։ Let's say, make sure that ideas like liberal society being against racism prevails over anything else. And it's up to you, I said, up to the Armenian population to make sure that there is no racism in your country. Եվս մեկ անգամ նշեմ, որ Հայաստանի հասարակության եւ Հայաստանի կառավարության գործն է այնպես անել, որպեսզի ազատական հասարակությունը եւ ազատամիտ գաղափարները գերակշռեն եւ գերակայեն ռասիզմի եւ այլ տեսակի նվաստացնող գաղափարների համար։ My personal impression is that Armenia is not suffering from not paying enough attention to minorities. Եվ ես կարող եմ ասել, որ Հայաստանը այն խնդիրը չունի, որը վերաբերում է պրոգրամացությունների խտրականությանը, այսինքն պրոգրամացությունների իրավունքները այստեղ ոչ ոտնահարվում են, ոչ էլ այդպիսի խնդիր կա։ Thank you.